Բարև ձեզ, բար երեկո, հարգելի հյուրեր, հարգելի հայրենակիցներ, ես ձեզ բոլորիդ ողջունում եմ, մենք այսօր նշում ենք շատ կարևոր իրադարձություն և ես ուրախ եմ, որ այստեղ ներկա են ինձ շատ հարազատ մարդիկ, ես ուզում եմ ասեմ, որ այստեղ ներկա են իմ ծնողները և իմ տղան Անդրանիկը, իմ կինը Արմինեն և այն գործընկերները մեր, ովքեր այսօր ներկա են այսօրվա տոնին։ Այսօր մենք այս արարողությանը նպատակ ենք դրել, որպեսզի ներկայացնենք այն քաղաքական գործունեությունը, որը մենք ծավալում ենք այսօր Հայաստանի Հանրապետությանը։ Այսօր մենք միասին կնշենք մեզ համար շատ կարևոր, մեր հայրենիքի համար շատ կարևոր հաղթանակների մասին կխոսենք և մենք այսօր բացում ենք մեր ազգի ձայն կուսակցության գրասենյակի բացումն է այսօր և ես ուրախ եմ, որ այստեղ վերջապես մենք Երևան քաղաքում բացեցինք մեր գրասենյակը։ Շատերը ներկա են մեր ներեխություն, иногда забываю, что политики надо телефоны выключать. Այսօր մենք չենք դրել նպատակ այս մեծ հրապարակը լցնել մարդկանցով, այսօր մենք չենք դրել նպատակ փողով հրավիրել մարդկանց և ասել եկեք տեսեք մենք ինչ շատ մարդիկ ենք հավաքել այստեղ, այսօր դա քաղաքականության մեջ ընդունված բան է, ես որպես նոր սկսնակ քաղաքական գործիչ նկատել եմ այդպիսի երևույթներ, որի դեմ եմ և չեմ ընդունում, որտեղ եթե մենք դնենք նպատակ այստեղ գումարներով մարդիկ լցնենք, հավատացեք մենք ունենք գումարներ և այստեղ շատ մարդիկ կլցնենք։ Մենք այսօր բացահայտում ենք որպես նոր քաղաքական գործիչ, գործունեության, մեր քաղաքականության մասին տեսակետները, անդրանով ինչ-որ օրինակ ես տեսնում եմ, ես նոր մարդ եմ այդ ոլորտում, ես ընդհանրապես կյանքում չեմ ունեցել որևէ մի կապ քաղաքականության հետ, սա պարզապես այն ոլորտն է, որը որ ինձ համար շատ կարևոր է, և ես իհարկե մուտք գործելով այստեղ հանդիպեցի տարբեր տեսակի մարդկանց և հիանալի մեզ մոտ ստացվում են համագործակցություններ, և ես մեծ սիրով ուզում եմ հրավիրել այստեղ ինձ համար շատ կարևոր մարդու ներկայացնեմ և ավարտեմ իմ խոսքը, մենք միացել ենք հզոր շարժման, քաղաքական հզոր շարժման, որը կոչվում է ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ, հանուն նոր միության և ընդունել ենք հրավերը այդ լեգենդար քաղաքական գործիչների կողմից, մարդկանց կողմից, և ես մեծ սիրով ուզում եմ այս բեմը հարթակ հրավիրեմ ինձ համար շատ-շատ կարևոր մարդու, որին ես հանդիպել եմ այս ոլորդում, լեգենդար քաղաքական գործիչ, մեր հզոր շարժման ղեկավար, համանախագահ, նախագահ, Հայաստանի Հանրապետությունում ղրիմի ներկայացուցիչ, պարոն Հայկ Բորիսի Բաբուխանյան, ես խնդրում եմ ողջունեք նրան։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր տոնական օր է, որովհետև մենք հաղթանակ ենք տարել և մեծ հայրենականում, հաղթանակ ենք տարել Ավարայրում, հաղթանակ ենք տարել Շուշիում, ցավոք սրտի գտնվեցին մարդիկ, ովքեր մռայլեցին այս տոնը, ներկայիս իշխանավորները քայքայեցին, վնասեցին մեր ազգային գործին, վնասեցին մեր տոնակատարությունը ամբողջ լիաթոք իրականացնելու մեր տրամադրությանը, բայց միևնույնն է, մենք պետք է հպարտանանք նրանով, որ մեր պապերը 45-ին Բեռլինում պարում էին քոչարի, մենք պետք է հպարտանանք նրանով, որ մեր ազգը, ցեղասպանություն տեսած ազգը մեծ հայրենականի ժամանակ իր ներդրումը կատարեց ֆաշիզմի դեմ պայքարում,
Մենք պետք է հպարտանանք նրանով, որ 92-ին տղերքը ազատագրեցին Շուշին եւ ցույց տվեցին, որ թուրքը թույլ է, եթե մենք միասնական ենք։ Թուրքը վախկոտ է, եթե մենք ունենք քաջ իշխանություն։ Եվ այսօր այդ դասը նրանք էլ են հիշում, մենք էլ ենք հիշում։ Ես ուզում եմ շնորհավորել մեր ժողովրդին այս թեկուս դժվար, թեկուս խրոված վիճակում, շնորհավորել մեր փառապանց անցյալով, շնորհավորել մեր ապագայով, որովհետև մենք տեսնում ենք, որ այն մարդիկ, ովքեր խանգարում են մեզ զարգացնել մեր երկիրը, շուտով կհեռանան։ Եվ մենք որպես շարժում, որը կոչվում է Ուժեղ Հայաստան, որը կոչվում է Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ, տեսնում ենք այն ապագան, այն լույսը, այն հնարավորությունը, որ լինելով Ռուսաստանի հետ միութենական պետության կազմի մեջ, ինչը մեր ծրագիրն է, մենք կարողանալու ենք փրկել մեր ազգային ինքնությունը, փրկել մեր պետականությունը, ինքնիշխանությունը, մեր ազգային ոգին և ստեղծել ապագա մեծ ուժեղ Հայաստանի համար։ Շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալություն, պարոն Բաբոխանյան, ես ուզում եմ ավելացնել, երբ որ ես սկսում էի և մտածում էի իմ քաղաքական գործունեության մասին և ընդհանրապես մտածում էի արժի, որ ես այս ամենի մեջ մտնեմ, արժի, որ ես թաթախվեմ այս ոչ այդքան մաքուր հա ոլորտի մեջ, սակայն ասում են շոու բիզնես, էստրադա, այնտեղ էլ է տենց բան, չկա տենց բան, արվեստի ներկայացուցիչները ընդհանրապես լրիվ ուրիշ տեսակի մարդիկ են և ուրիշ ձև են պատկերացնում այս ամենը, ինչ կատարվում է։ Ես որպես մարդ, որը որ մտահոգված է իմ երկրի մասին, իմ երկրի ապագայի մասին, նույնպես որոշել եմ զբաղվել քաղաքականությամբ և սկսել եմ իմ գործունեությունը։ Ինչպես ես նշեցի, մենք այստեղ այսօր բացում ենք մեր գրասենյակը, մենք կարող ենք այս արարողությունը ընդհանրապես չանենք, հա, բեմ դնենք մարդկանց, հա, ասենք հրավիրենք, ուղղակի բացենք, բայց մենք ուղղակի որոշեցինք, որպեսզի այսպիսի ձևով ներկայանանք, և քանի որ ես շեշտեցի, որ մենք չենք դնում նպատակ այստեղ փողով լցնել մարդկանց, և չենք դնում նպատակ, ասենք, տեսեք, մենք ինչքան շատ մարդ ենք հավաքում, այստեղ ենք հավաքում, այս մարզում ենք հավաքում, այս քաղաքում ենք, մենք չենք ուզում արժանանանք ոչ հայերի, մենք պարզապես նոր ենք սկսում մեր քաղաքական գործունեությունը, և ներկայացնում ենք ընթացքը, ինչպիսին է այդ ամենը տեղի ունենում։ Մենք միանշանակ մասնակցելու ենք ընտրություններին, և հույսով ենք, որ այդ ընտրությունները նույնպես կլինեն արդար, մաքուր, և իշխանությունները կանեն ամեն ինչ, որպեսզի ընտրությունները չկեղծվեն ոչ մեկի կողմից, որովհետև այսօր այդ ընտրությունները ազգի համար շատ կարևոր են, որովհետև ազգը պետք է իր ձայնը բարձրացնի և ասի ճշմարտությունը, թե ինչ է կատարվում, քանզի ազգն է ընտրում այն քաղաքական ուժին իր ձայնով և վստահում երկրի ղեկը։ Մենք պետք է լինենք պահանջատեր, մենք մեր գրպանից հարգենք, վճարում և որոշում ենք, ով պետք է լինի մեր երկրի ղեկավարը կամ քաղաքական իշխանությունը։ Այսօրվա քաղաքական իշխանությունները 3 տարի առաջ խոստացան իմ ազգին լավ կյանք։ Ուր այդ ամենը? Չկա։ Մենք կորցրել ենք մեր հողերը, մենք կորցրել ենք մեր տղաներին, մենք կորցրել ենք մեր հայրենակիցներին։ Քաղաքական իշխանությունները ասում են, ժամանակ տվեք, բայց այս պրոցեսում ընդհանրապես նրանք իրավունք չունեն նույնիսկ վերարտադրվեն։ Մեզ համար շատ կարևոր է, որպեսզի ազգը իր ձայնը բարձրացնի։
Ես եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ովքեր այստեղ են, լրատվամիջոցներին, ովքեր այստեղ են, իրավունք թերթին եւ լրատվամիջոցներին։ Եվ այսպիսով ես ուզում եմ ավարտեմ այսօրվա իմ քաղաքական խոսքը եւ պարզապես մի քանի երգով մենք ձեզ ողջունենք։ Այստեղ են ինձ հարազատ մարդիկ, ես ուզում եմ, որպեսզի դուք ողջունեք այն մշակույթի ներկայացուցիչին, որին ես շատ սիրում եմ, նա երկար տարիներ աշխատել է լեգենդար կոմպոզիտոր Օրբելյանի հետ եւ շատ սիրված երգչուհի է, դասախոս, մշակույթի ներկայացուցիչ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուի Գայանե Հովանեսյան, ծափարեք նրան, խնդրում եմ։ Շնորհակալություն։
Անդրանիկ տղաս ողջույն Արև Շնորհակալություն Գարե Հովանեսյանին, շնորհակալում եմ, ես հրավիրում եմ իմ ընկերոջը, տաղանդավոր երգիչ, ես նրան ասում եմ, որ նա հայ երգարվեստում, մշակույթում, որպես շանսոնիե, լավագույն հզոր ձայներից, տաղանդավոր երգիչ, որի հետ մենք անգամ ընտանիքներով ենք ընկերություն արել, ես հիշում եմ, մեր ծնողները երաժիշտ են, և մենք Էրիկի հետ փոքրուց մեծացել ենք, իմ լավ ընկեր, լավ բարեկամ, Էրիկ Մակարյան, դիմավորեք. Խաղության մեջ ամենքից ճակատագրերն են տարբերվող, բայց հայրենի պաշտպանելիս դառնում ենք մի երկիր գող, անփորձանվաղ հոգիներից հավաքվեցինք, բանակ դարձանք մեր անցյալի հերոսներից, ժառանգեցինք մի երազանք, երկիրը հող է, սերը կյանք, կեքրվից չգամ, ուք ու համպույրա չսկամ, արձունքները դլի, թող հաղթանակամ, սրպի, կներես դու ինձ մայր կովորդում, ես խաղաղ երկնքով կգամ դու, թող գրկի քեզ ընկերս հիմա, իմ կողմից թող քեզ ասի հիմա. Հիշողության կամուրջը կա, փոխված դեմքեր սերունդ մինող,